Մենք երկրի ղեկավարի նկատմամբ մահապորսի գործ ունենք մեր իրավապահմարմիններում։ Երրորդ ամիսն է քննում են։ Հեղափոխությունից հետո մեր դատավորները սկսել են ապրել ավելի հանգիստ։ Ամենակարևորը ծես չես ուտում, ինչ որ մենք ունեցել ենք 25 տարի։ Մենք 17 կուսակցություն չունենք, հետո ասենք մենք 17 ենք։ Եղբայր, դա ո՞վ է։ Ես դրանց չեմ ճանաչում, որտեղ նման կուսակցություն պարզապես չկա։ 29 տարի ես այդ մարդու մասին չեմ լսել, նման քաղաքական գործից չեմ լսել։ Հիմա իրա ինչ է ես պիտի հավանեմ։ Ասա մենք որ գանք, ամեն ինչ լավ կլինի, ո՞վ գա։